Սրտի խորքից ասենք փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը իր առատ ողորմությունների համար սիրելներ, որ այս լույսը բացվեց այսօր եւս մեր վրա եւ Աստված իր ողորմությունը բերեց մեր կյանքի մեջ։ Փառք Տիրոջ առավել եւս, որ այսօր մենք գտնվում ենք Աստծո տան մեջ, Աստծո ներկայության մեջ։ Սա պիտի դառնա մեր կյանքի ամենամեծ ուրախությունը սիրելներ։ Երկրի շատ բաներ կարող է տեսնես ուրախանաս, բայց դրանք ժամանակավոր է։ Բայց այն, որ դու ապրելու ես Հիսուս Քրիստոսի հետ հավիտյանս հավիտենից, դա ամենամեծ ուրախությունն է եղնելու։ Դա համար թող Աստված օգնի, որպեսզի մենք ամուր բռնենք սերներ։ Եվ սա շատ կարևոր է, որ այսօր այստեղ լինելով սերներ հանդիպենք Տիրոջը։ Գիտեք, Տիրոջ նպատակը մեր կյանքի մեջ մեզ հետ հանդիպելն է։ Տիրոջ նպատակը, որովհետև ես հավատում եմ, որ Տեր Հիսուսը ներկա է այստեղ։ Ասում է, որտեղ 2-ից 3 հոգի հավաքված են, իմ անունովս ես այնտեղ եմ, նրանց մեջ եմ, փառք Տիրոջը։ Դուք հիշում եք, երբ որ Հիսուսը Երիքովով պիտի անցներ, գրված է, չէ՞։ Ասում է, Հիսուսը Երիքովով պիտի անցներ, եկավ Երիքով եւ Երիքովի միջով պիտի անցներ։ Բայց ինչու էր գնաց Հիսուս Երիքով։ Երբ որ կարդացի Երիքովի մեջ մենակ մի դեպք տեղի ունեցավ։ Մի բանի մասին է գրված, եկավ Երիքովով պիտի անցներ եւ գրված է կույր Բարթիմեոսի պատմությունը միայն։ Սիրելիներ, ես հավատում եմ, որ Հիսուսը այդքան ճանապարհը կտրել էր կույր Բարթիմեոսի համար։ Եվ հետաքրքիր է, գիտեք, որ Հիսուսը եկել էր եւ Բարթիմեոսին ոչինչ չասավ, եկավ, հասավ իր մոտ եւ թողեց անցնում էր։ Եվ սպասում էր, որ Բարթիմեոսը պետք է աղաղակի իրան, կանչի իրան։ Սիրելիս, իմացի մի բան, որ այսօր Հիսուսը ներկա է այստեղ եւ Տերը սպասում է քո աղաղակին։ Սպասում է, որ բացես քո սիրտը իր առաջ, անկեղծ բացես։ Գիտեք, ես ուզում եմ խոսալ մի շատ կարևոր թեմայի շուրջ, ինչի չի ստասում շատերի կյանքը, հոգևոր կյանքը չի ստասում։ Շատերը գալիս են հավատքի մեջ, բայց հեռանում են, ընկնում են, տկարանում են։ Թեպետ երկար ժամանակ կարող է գան հավատքի, բայց չհաստատվեն հավատքի կյանքի մեջ։ Ինչի, որովհետև ուրիշ ճանապարհ չկա Հիսուսին գնալու։ Մի ճանապարհ կա, եւ ես ուզում եմ խոսամ այդ ճանապարհի մասին։ Մի ճանապարհ կա, ուրիշ որտեղով էլ որ եկար, մնալու է ճանապարհի կեսին, բայց մի ճանապարհ կա, որը մեզ հասցնում է հավիտենական կյանքին, եւ Աստված ուզում է, որ դու գտնես այդ ճանապարհը այսօր։ Եվ ես կարդալու եմ առաջի Կորինթացիների ուղված առաջին համակից Թուղթ Կորինթացիս առաջի գլուխ 18 համարն եմ կարդալու։ Քանզի խաչի քարոզությունը կորսվածներին հիմարություն է, բայց մեզ փրկվածներից Աստծո զորությունն է։ Վասնզի գրված է. իմաստունների իմաստությունը պիտի կորցնցնեմ եւ հանճարների հանճարների հանճարը պիտի խափանեմ։ Ուր է իմաստունը, ուր է դպիրը, ուր է այս աշխարհի քննողը, չէ որ Աստված հիմարացրեց աշխարհի իմաստությունը, քանզի Աստված հաճեցավ քարոզության հիմարությունով ապրեսնել, այն որ աշխարհը հիմարություն էր համարում, Աստված կամեցավ դրանով ապրեսնել, ուստի աստվածային իմաստությունով չթույլատրեց, որ աշխարհային իմաստությունով մարդը Աստված ճանաչի։ Վասնզի հрьяաները նշան են ուզում, հույները իմաստություն են փնտրում, իսկ մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոս, ինչ հрьяաներին գայթակղություն է եւ հույներին էլ հիմարություն է։ Սիրելիներ, մեկ միջոց կա Տիրոջը գնալու, մեկ միջոց կա։ Եվ ասում է մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոս։ Մի միջոց կա, որ մենք պիտի հասնենք փրկությանը եւ հավիտյանական կյանքին Տեր Հիսուսին ճանաչելու։ Բայց ինչի համար չի ստացվում շատերի հոգեվոր կյանքը, ինչի են շատերը ընկնում հավատքի մեջ, չեն հաստատվում, գալիս են հավաքույթների, կարդում են, աղոթում են, լսում են Աստծո խոսքը, բայց չեն հաստատվում, որովհետև Սուրբ Գիրքը հստակ խոսում է դրա շուրջ, սիրելիներ։ Աշխարհը ինչպիսի վերաբերմունք ունի, ասում է, քանզի խաչի քարոզությունը կորսվածներին հիմարություն է։ Մենք տեսնում ենք, որ այսօր աշխարհը հիմարություն է համարում։ Խաչի քարոզությունը, Աստծո խոսքը, տեսնում ես աշխարհը փորձում է իր իմաստությունը առաջ տանի եւ Սուրբ Գիրքը ինչ ասում, որ Աստված հիմարացրեց աշխարհի իմաստությունը, աշխարհի իմաստուններին հիմարացրեց եւ կամեցավ, որպեսի մարդուն փրկինչով, այն բանի միջոցով, որ աշխարհը հիմարություն էր համարում։ Եվ տեսեք Սուրբ Գիրքն ասում է, քանզի Աստված հաճեցավ քարոզության հիմարությունով ապրեսնել, ուստի աստվածային իմաստությունով չթույլատրեց, որ աշխարհային իմաստությունով մարդը Աստված ճանաչե։ Այո, սիրելիներ, Աստծո խոսքը աշխարհը համարում է հիմարություն։
Եվ շատերը, այսօր երբ որ շատերի մոտ խոսում ես, միգուցե կարող է բերանով ասեն, որ այո հավատում եմ, բայց իր սրտի մեջ ինքը չի հավատում այդ խոսքին, չի հնազանդվում այդ խոսքին։ Իր մտքի մեջ, իր սրտի մեջ աշխարհը հիմարություն է համարում։ Ոնց կարելի է թողնել բաներ, որ դու այս աշխարհի մեջ սիրում ես, ոնց կարելի է մերժել բաներ, որ դու այս աշխարհի մեջ դեռ սիրում ես, դու ապրում ես, ոնց կարելի է։ Գիտես ինչի, որովհետև աշխարհը ու դրանով է ուրախանում, աշխարհը դրա մեջ է ապրում, ուրախությունը դրա մեջ է գտել, եւ բնական է ինքը հիմարություն պիտի համարի, բայց այն անձնավորությունները, որոնք գտել են կյանքը Հիսուսի մեջ, նրանք հասկացել են, որ այս աշխարհը ունայնություն է եւ ոչնչություն է սերներ, եւ կյանքը Հիսուսի մեջ է։ Եվ հիմա մենք տեսնում ենք սերներ, Սուրբ Գիրքն ասում է, որ Աստված ինչ արավ, չթույլատրեց, որ մարդը աշխարհային իմաստությունով ինչ անի, ճանաչի Տիրոջը։ Երեկոյան մի հատ քույրիկ մոտիկացավ այսպես ճանապարհին, ասավ լուրջ որոշել եմ, որ ապաշխարեմ, լուրջ պիտի դառնամ Աստծուն, լուրջ պետք է, ասավ մենակ մի բան է խանգարվում, որ յուբկա չունեմ, սաղ շարվարներ է, ասի քույրիկ ջան, քո խնդիրը յուբկեն չի, որ այսօր դու շարվար ես հագնում, յուբկա առնես, յուբկիդ հարցը, չգիտեմ, լուծվի, դառնաս հոգևոր, խնդիրը քո սրտի մեջ է։ Խնդիրը քո սրտի մեջ է։ Դու քո սրտի մեջ Հիսուսին տեղ չունես, քո սրտի մեջ դեռ սիրում ես, դեռ եթե աշխարհը սիրում ես, դու չես հավատացել, որ կյանքը Հիսուսի մեջ է։ Եթե դի կարում ա քեզ գցի, դեռ չի բացվել, խնդիրը քո սրտի մեջ է։ Սերներ, այսօր Աստված ուզում է, որպեսզի մենք մեր վրայից ինչ ասում աշխարհային իմաստությունով։ Ես կարծում եմ, որ սա վերաբերվում է այն բաներին, որը կապված է մեր եսի հետ, որը կապված է մեր փառքի հետ, չեմ ասում նյութականի հետ, մենք խոսանք դրա մասին, բայց որը կապված է մեր եսի հետ, մեր փառքի հետ, մարդկային գաղափարների հետ, մարդկային իմաստության հետ, այսի խանգարվում է, որ դու ճանաչես Աստծուն։ Գիտես, երբ որ մարդը գալիս է իր գաղափարներով, իր իմաստությունով, իր փառքը ամենաբարձր գահին, ինքը չի կարող գնալ Հիսուսի հետևից։ Հիշում եք, եկան Հիսուսի մոտ մարդիկ, ասեցին Տեր, ուր որ գնաս, քո հետևիցդ պիտի գանք։ Ինչ ասավ Հիսուսը նրանց։ Ասավ, «Էսի լավ է, մի քանիսն էլ ավելացան»։ Հիսուսը ասավ, դուք չեք կարող իմ հետևիցը գալ։ Դուք չեք կարող գալ իմ հետևից։ Ի՞նչն է պատճառը։ Եթե դեռ դու չես հրաժարվել քո գաղափարներից, քո փառքից, քո եսից, եթե դու չես հրաժարվել, Տեր Հիսուսը տեսնում է նրանց սիրտը։ Այսօր մենք կարող ենք նայենք մարդուն հայացքից, չգիտեմ, մարտակինից, բայց Տերը նայում է սիրտը։ Դու նայում ես քո սրտի մեջ, դու ինչին ես տեղ տալիս, որն ամենաբարձր քո սրտի գահին նստած տեղը ինչն է։ Եթե քո եսը դեռ գործում է, քո եսը այդ վիճակի մեջ, տեսեք, Մատթեոս ավետարանի մեջ Տեր Հիսուսը ավելի հստակ խոսում է դրա մասին, սիրելիներ։ Մատթեոս ավետարան 10-րդ գլուխ 37 համարից պիտի կարդամ։ Այսպես ասում. Ան որ իր հայրը, մայրը ինձ մեն ավելի կսիրե, ինձի արժան չէ։ Ան որ տղան կամ աղջիկը ինձ մեն ավելի կսիրե, ինձի արժանի չէ։ Ան որ իր խաչը չառնե ու իմ ետևիցը գա, ինձի արժանի չէ։ Ան որ իր անձը կգտնե, պիտի կորսենցնե զանիկա։ Ան որ իր անձը ինձի համար կկորսենցնե, պիտի գտնե զանիկա։ Փառք Տիրոջը։ Երբ որ մարդու ներսը, մարդու փառքը, մարդու դիրքը, մարդու սրտի գահին դեռ իր եսը գործում է, իր փառքն է նստած, ինքը չի կարող գնալ Հիսուսին։ Եվ ինչ ասում Սուրբ Գիրքը, ասում է, ան որ իր խաչը չառնի եւ ինչ անի, իմ հետևիցը գա։ Ոնց գնում են, գալիս են, կանգնում մենակ մի կետի վրա, ասավ, մենք հարուզում ենք խաչյալ Քրիստոս, մի միջոց կա, խաչդ պիտի առնես։ Եղել է դեպքեր, երբ որ մարդիկ նեղության մեջ են եղել, մի քիչ տկարության մեջ են եղել, ինչ են ասի, ասում է, էս էլ իմ խաչն է, իմ խաչը սկրում եմ։ Չէ, սիրելիս, դա քո խաչը չի։ Դա քո խաչը չի, որ դու կրում ես։ Գիտես որն է քո խաչը, երբ որ դու քո փառքիդ գահից իջնում ես, ինչպես եղբայրը ասավ, կոտրում ես քո ամենաթանկ բաները, կոտրում ես Հիսուսի համար։ Իսկ ի՞նչն է մարդու համար ամենաթանկ բանը։ Գիտես, երբ որ մարդուն իր հարստությունը իր ձեռից վեր ունեն, էլի տանելի է։
Երբ որ մարդուն, ես չգիտեմ, իր առողջությունը իրանից վեր ունեն, էլի տանելի է, բայց երբ որ կպնում են մարդու փառքին, մարդու եսին, ամբողջ աշխարհը իր գլխին փուլ է գալիս։ Որովհետև գիտեք, ինչի, որովհետև մարդը այսպես է ժառանգել։ Հիշում եք, երբ որ սատանան մոտիկացավ Ադամին եւ Եվային, ինչ ասավ։ Ինչի կարիք ունեին նրանք դրախտի մեջ, սերներ, ինչի կարիք ունեին։ Ոչ հիվանդություն կար, ոչ խնդիրներ ունեին, ոչ խնդրեմ ունեին, ոչ մտածում էին վաղվա մասին, հոգսեր, խնդիրներ, այդպիսի բաներ չկար։ Բայց երբ որ մոտիկացավ, ինչ ասավ։ Ասավ, ինչ հասել Աստված։ Ասավ, այս ծառից ասելա, որ ինչ անեք, այս մի ծառից չուտեք, ասավ, եթե ուտես, ինչ կլինի, քո աչքերը կբացվի եւ Աստվածների պես կլինես։ Եվ ասում է, երբ որ նայեց Եվան այդ ծառին, ինչպիսին էր այդ ծառը։ Աշկերին հաճելի երևեցավ իմաստուն լինելու համար։ Իմաստուն լինելու համար։ Այսինքն մի միջոց, որը կարելի է մարդու փառքի վրա ավելացնել։ Մի միջոց, որը մարդը Սիա բուն հենց մեղքը, հենց մեղ բոլոր գործերը, ինչ որ կատարվում է երկրի վրա, թե կլինի դատել, բան փասել, ես չգիտեմ, թալանել, ինչ որ կա, բոլորի արմատը գալիս է մարդու եսից, որովհետև մարդը ինչի չի կարող ների, որովհետև իր եսը բարձր է։ Ինչի չի կարողանում մեկին տա, որովհետև ոնց կլինի, իր փառքից է կտրում։ Ինչի չի օգնում մեկին, որովհետև պիտի խոնարհվի, պիտի իջնի, եթե դու չիջնես, կարաս ուրիշին բարձրացնես։ Եվ տեսեք սերներ, այո, Աստված ուզում է, որպեսզի մենք կարող լինենք մեր մեջից հանել այդ խանգարող բաները, եթե դու եկել ես Տիրոջը, ուրեմն մի միջոց կա, եւ այդ միջոցը նա է, որ Քրիստոսի խաչը վերցնես, եւ այդ խաչը քո դժվարությունները չի, քո նեղությունները չի, որ միջև այսօր դու այդպես մտածում ես, այլ նա է, որ դու պիտի դնես խաչի վրա քո բոլոր փառքը, աշխարհը, մարմնավորը եւ մեղքը պիտի դնես եւ պիտի գնաս Հիսուս Քրիստոսին։ Սերներ, Մովսեսի մասին մենք շատ լավ գիտենք։ Մովսեսի համար ասում ենք, որ այո, Մովսեսը թողեց Եգիպտոսի փառքը, Եգիպտոսի գանձերը թողեց, Եգիպտոսի հարստությունը թողեց, բայց մի շատ կարևոր բան էլ կար, որ Մովսեսը թողեց, եւ առաջինը դա թողեց։ Եթե դա չթողար Մովսեսը, դա չթողար, ոչ կարար փառքը թողար, ոչ կարար գանձերը թողար, ոչ կարար հարստությունը թողար։ Առաջի բան հետևյալն էր, Եբրայեցիս 11-րդ գլուխ 23-24 համարները պիտի կարդամ։ Հավատքով երբ ծնավ Մովսեսը, իր ծնողների ձեռքը 3 ամիս գաղտնուկ պահվեցավ, վասն իր տղան գեղեցիկ տեսան եւ չվախեցան թագավորի հրամանիցը։ Հավատքով Մովսեսը երբ մեծացավ, չընդունեց փարավոնի աղջկա որդի կոչվելը։ Ընդամենը 3 ամիս էր ապրել, 3 ամիս իր ծնողների ձեռքը մնացել էր, 3 ամիս, եւ դրանից հետո ինչ կատարվեց, փարավոնի աղջիկը տարել էր Մովսեսին, որթե գրել էր, բայց երբ որ մեծացավ հավատքով, այս անձնավորությունը հավատաց, այս անձնավորությունը տեսավ, որ իր ժառանգությունը, իր օրհնությունը, իր կյանքը, իր հերը, իր մերը, ոչ փարավոնն է եւ ոչ է փարավոնի աղջիկն է, ինքը ինչ արավ, մերժեց, հրաժարվեց։ Սելիս այսօր Աստված ուզում է, որպեսզի հրաժարվենք մենք այն բանից, որը մերը չի։ Աստված ինձ եւ քեզ ստեղծել է հավիտենության համար։ Աստված ստեղծել է երկինքի համար։ Աստված ստեղծել է իր հետ ապրելու համար։ Բայց դու երկրի վրա մի կապի քո սիրտը փարավոնի աղջկա հետ։ Այո, ինքը հրաժարվեց այն անունից, այն փառքից, այն դիրքից, որ ինքը ուներ։ Աստված ուզում է, որպեսզի մենք հրաժարվենք։ Եթե միջև այսօր մարդու սիրտը դեռ կապված է աշխարհի հետ, մեղքի հետ, իր փառքի, իր դիրքի հետ, ինքը չի կարող գնալ Հիսուսին, բայց Մովսեսը ինչ արեց, գրված է, հրաժարվեց, չընդունեց ինքը, փարավոնի աղջկա որդի կոչվելը չընդունեց, պիտի մերժես, թող Տիրոջ անունը փառավորվի։ Եվ երկրորդ բանը սիրելիներ, հետևյալն է ասում։ Երկրորդն ասում է, որ ինչ էին ասում, նշան էին ուզում։ Նշան էին ուզում։ Ասում էին, ինչ նշան ցույց կտաս, Հիսուսին էլ էին ասում։ Հիսուսին էլ էին ասում։ Ասում էին, որ այս բաները անում ես, ինչ նշան ցույց կտաս, որ մենք ինչ անենք, տեսնենք եւ հավատանք։ Երկրորդ բանը, որ մարդուն խանգարում է, նյութականն է։ Նշան էին ուզում, նյութական ինչ որ մի բան,
Կարա լինի բժշկություն, կարա լինի մի հատ հրաշք, կարա ինչ-որ մի բան, եւ շատերի հավատքի կյանքը այսօր կապվում է հենց դրա վրա։ Հենց դրա վրա, ինչ-որ մի բան առնեմ ես, ինչ-որ մի բան կատարվի իմ կյանքի մեջ։ Ասում եմ, ես քան վաղ հավաքույթի եմ գալի, բա ի՞նչ եղնեմ, ոչ մի հատ բժշկություն խոսքի կամ ես չգիտեմ, բժշկություն եղավ, կամ նեղության մեջ եմ, կամ խնդրի մեջ եմ, ինչի, որովհետեւ մարդի հավատքը կապված է դրա հետ։ Բայց Աստված այսօր ինձ եւ քեզ կանչել է ինչի համար։ Կյանքի հետ հաղորդ լինելու, Քրիստոս կյանքի հետ հաղորդ լինելու, սերներ։ Հիշում եք, երբ որ Տեր Հիսուսը խոսում էր Սամարացի կնոջ հետ, Սամարացի կնոջ հետ խոսում է Հիսուսը եւ Սամարացի կնոջը ներկայացնում է հետեւյալը, որ գիտես ով է քո հետ խոսացողը, եւ կարանա քեզ ջուր տա, եւ դու խմես այդ ջուրը եւ հավիտյան չծարավես։ Հոգեվոր բաներ է խոսում Հիսուսը։ Ասում է կյանքը ես եմ, ճշմարիտ ջուրը ես եմ, դու այս աշխարհի հետ ես կապվել, բայց կյանքը իմ մեջ է։ Դու երբ որ այս կյանքի հետ հաղորդ լինես, դու երբ որ ինձ ճանաչես, դու երբ որ ճշմարտությունը իմանաս, այս աշխարհը կմերժես, բոլորը աղտ ու կեղտ կդառնա քո համար, բոլորը զիբիլ կլինի քո համար, քո սիրտը ոչ մի բանի հետ չես կապի, եթե դու կյանքին հանդիպես։ Հիսուսը Սամարացի կնոջ հետ խոսում է, ասում է քեզ ջուր կտամ, եւ այս Սամարացի կինը ինչ ասում Հիսուսին, ասում է Տեր, դե ինձ այդ ջուրը տուր, որ այդ ջուրը ես խմեմ եւ այդ չգամ այս ջրհորը նորից ջուր հանելու։ Գիտեք, այո, այսպիսի հավատացյալներ կան, որ ինչքան հոգևոր ես խոսում, ինչքան հոգևոր Սուրբ Հոգին ուզում է դաստիարակի, կյանքին է բերում, այս հանձնավորություն դե կապված է սիրտը, անընդհատ մտածում է աշխարհը, դե ասում է ինձ տուր այդ ջուրը ես խմեմ, ինչ լավ է, չեմ ծարավել, չեմ գա այս ջրհորը նորից ջուր հանի, խի ամեն օր գամ ջուր հանեմ։ Այո, այսպիսի մարդիկ կան, որ սիրտը կապված է աշխարհի հետ։ Հենց օրհնություն ես ասում ինչ լավ է ունենալու մասին է, հենց օրհնություն ես ասում ինչ լավ է, ես չգիտեմ, ֆիզիկական, նյութական եւ այլ բաների մասին է։ Սիրելիներ, կյանքը, ճշմարտությունը դա Հիսուսի մեջ է, եւ իրոք պիտի Աստված օգնի, որպեսզի մենք իրան գալով էսի բացվի մեր կյանքի մեջ։ Այն ազնվորությունները, որ բացվել այս ճշմարտությունները, նրանք կարողացել են հրաժարվել։ Ասում են, նրանք ով Քրիստոսինն են, իրանց մարմինները խաչն են հանել։ Պողոս առաքյալը գրում է իր համար, որ ամեն բանից հրաժարվեցի, աղտ եւ կեղտ կհամարեմ։ Ինչի համար։ Ինչ որ ինձի շահ է, ինչ որ ինձի օգուտ է, ինձի վնաս եմ համարում, ինչի, որպեսզի Քրիստոս շահեմ եւ նրա մեջ գտնվեմ, փառք Տիրոջը։ Այս կյանքը պիտի բացվի, որ այս ճշմարտությունը գա մեր կյանքի մեջ սիրելներ։ Տեսեք, Հիսուսի հետևից մեծ բազմություն էր քայլում, մեծ բազմություն էր գնում Հիսուսի հետևից։ Հովհաննես ավետարան 6-րդ գլուխ 25 համարից պիտի կարդամ։ Ու երբ Զանիկա ծովի անդիկակողմը գնաց, սին անոր, ռաբի, երբ եկար հոս, Հիսուսը պատասխան տվավ անոնց եւ ասավ. ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, դուք զիս կփնտրեք, ոչ թե անոր համար, որ հրաշքները տեսակ, հապա անոր համար, որ հացից կերակ ու կշտացակ։ Գացեք, գործեցեք, ոչ թե կորսվական կերակուրների համար, հապա այն կերակուրի համար, որ հավիտենական կյանքի մեջ կմնա, որ որդի մարդուն պիտի տա։ Վազզի հայր Աստված Զանիկա կնքեց։ Այս երան այն ատենը սինանոր, ինչ ընենք, որպեսի Աստծո գործերը կատարենք։ Պատասխան տվավ Հիսուսը եւ ասավ անոնց. այս է Աստծո գործը, որ անոր գրկածին հավատակ, ասավ անոր, բայց ինչ նշան կնես, որ տեսնենք եւ քեզ հավատանք։ Ինչ գործ կնես։ Սերներ, մենք տեսնում ենք, թե Հիսուսը խոսում է կյանքի մասին, որ հայր Աստված կնքեց, որ կյանքը Հիսուսի մեջ է, ասում է, ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ հրաշքը տեսակ, որ տեսել եք Հիսուսին, այլ ինչի համար։ Փնտրում եք նրա համար, որպեսզի ինչ անեք, հացից ուտեք ու կշտանաք, այսինքն նյութական հարցերը լուծվեն, մարմնավոր հարցերը լուծվեն, դրա համար եք փնտրում։ Եվ այդպիսի մարդը չի կարող միջև վերջ գնա հավատքի կյանքի մեջ։ Ինչի, որովհետև նշան են ուզում, ասում է, ինչ նշան կանես։ Բայց Աստված ուզում է, որպեսզի բացվի մեր մեջ այս ճշմարտությունը սիրելիներ, որ Տեր Հիսուսը այո ուզում է, որպեսզի մենք թողանք մի կողմ մարմնավորը եւ գնանք Տիրոջ հետևից սիրելիներ։ Նեմա ասորի կյանքի մեջ բժշկությունը եղավ այն ժամանակ, երբ որ Նեման կարողացավ հրաժարվի, թե իր փառքից եւ թե իր ունեցվածքից։ Բայց դեռ քանի մարդու մեջ այդ հավատքն է գործում, երկրայինը, աշխարհայինը, իր փառքը ինք Աստծո հետ չի կարող հանդիպի սիրելիներ։
Հիշում եք Նեմասորին, երբ որ եկել էր բժշկության, իր հետ հարստություն էր բերել, իր հետ գանձեր էր բերել, եւ մտածում էր, որ այդ գանձերը պետքա տա, բայց Եղիսեն բոլորը մերժեց այդ գանձերը։ Իր հույսը կարծես իր ունեցած հարստության վրա էր, եւ Եղիսեն նրան այնպիսի մի բան ասավ, որը կատարվեց բժշկություն իր կյանքի մեջ։ Ուրիշ բան չպահանջեց, ասավ գնա մտի Հորդանանը, 7 անգամ մտի դուրս արի եւ ինչ պիտի անես։ Պիտի բժշկվես։ Սերներ, այս 7 անգամ մտնել դուրս գալը նրա համար էր, որ Նեմա Ասորին կատարելապես մեռներ իր փառքի համար, իր անձի համար։ Գիտեք, հեշտ չէր, իր ամբողջ զորքը կանգնած, բոլոր միանձնավորություն, բոլորի առաջ պիտի մտնի ջուրը դուրս գա։ Մի անգամ մտավ, բժշկություն չեղավ։ Երկրորդ անգամ մտավ, բժշկություն չեղավ։ Գիտեք ինչքան դժվար է, երբ որ դու նայում ես կողքինդ, բայց դու մի հատ այնպիսի անհարմար վիճակի մեջ ես, որ քո փառքը, այո Աստված ուզում է կոտրի այդ փառքը, բայց միջև վերջ, երբ որ նրա փառքը կոտրվեց, միջև վերջ, երբ որ ինքը համաձայնվեց Աստծո խոսքին եւ իր գաղափարները մի կողմ դրեց, իր իմաստությունը մի կողմ դրեց, իր դիրքը մի կողմ դրեց եւ միջև վերջ չնազանդվեց Տիրոջը, կատարվեց բժշկություն նրա կյանքի մեջ։ Աստված ուզում է, որ այսօր այդ բժշկությունը կատարվի մեր կյանքի մեջ սերներ, եւ դրա համար փառքը եւ մարմնավորը պիտի դնես մի կողմի վրա եւ պիտի գնաս Տիրոջ հետևից, Իսկ Գեզին ինչ էր անում, որ մեծ ժառանգություն, մեծ օրհնություն կարող էր ստանալ Եղիսեից, որովհետեւ Եղիսեն էլ Եղիա աշակերտն էր, նրանից էր ստացել, Գեզին էլ կառն էր, բայց Իասիշտ ինչի հետ էր կապված։ Այդ բոլոր գանձերը Նեմա Ասորում մերժեց Եղիսեն, բայց Գեզին հետևից վազեց, գնաց ասավ իմ տերս ասում է, որ հյուր է եկել իմ տունս, մի քիչ փոխվելու, չգիտեմ, հանդերձներ տուր, այս բաներից տուր, նյութական բաներ առավ եւ բերեց։ Երբ որ Եղիսեն հանդիպեց Գեզին, ասավ որտեղից էիր գալի, ասավ քո ծառան ոչ միտեղ էլ չի գնացել։ Ասավ դու որ գնացել էիր, Նեմա Ասորուց այդ բաները բերում էիր, միթե իմ հոգին այնտեղ չէր։ Սելիս, այսօր կարող եմ ես ցույց տալ մարդու առաջ, մարդկանց առաջ ես կարող եմ ցույց տալ, որ ես աստվածապաշտ մարդ եմ, չգիտեմ, հոգևոր մարդ եմ, լավ հատկանիշներ ունեմ, բայց նրա հոգին տեսնում է մեր վիճակը։ Եվ նա այսօր էլ տեսնում է, եւ նա այսօր էլ գիտի իմ եւ քո վիճակը, մեր այստեղ գալու դրդապատճառը, մեր սիրտը, մեր բոլոր վիճակը գիտի, եւ ինքը մի բան է ուզում սելիս, որ քո սիրտը անկեղծ բացես Տիրոջ առաջ։ Մի ճանապարհ կա, եւ այդ ճանապարհը Հիսուս Քրիստոսի խաչն է, երբ որ կկոտրվես, երբ որ կփշրվես, Տեր Հիսուսը այդ ճանապարհի միջոցով մեզ տարավ փրկության, որովհետեւ խոսում է դրա շուրջ սերներ, Փիլիպեցիս թղթի մեջ խոսում է, ասում է հափշտակության բան չսեպեց Աստծուն հավասար լինելը, անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առավ, մարդացավ, անձը ունայնացրեց, համաձայնվեց մեռնելու խաչի մահով։ Այսօր Աստված ուզում է, որպեսզի այս նույն ճանապարհով մենք գնանք, ինչպես Պողոս առաքյալը ասեց, ամեն բան աղտ եւ կեղտ եմ համարում, որ Քրիստոս շահեմ։ Գաղատացիս թղթի մեջ խոսում է դրա շուրջ, 2-րդ գլուխ 20 համարի մեջ, ասում է կենդանի եմ արդեն ոչ թե ես, այս եսի մեջ մտնում է, որ իր ամբողջ փառքը, իր մարդկային բոլոր արժանինքները, իր չգիտեմ հեղինակությունը, ամեն բան դրել է խաչի վրա, համաձայնվել է Հիսուսի հետ ապրել, համաձայնվել է իր կյանքը անկեղծ տալ Հիսուսին, եւ ասում է կենդանի եմ արդեն ոչ թե ես, այլ Հիսուս Քրիստոս կենդանի է իմ մեջ, փառք Տիրոջը։ Այո, նրանք որ մեռնում են մեղքի համար, աշխարհի համար, նրանք կենդանանում են Հիսուս Քրիստոսի համար սերներ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ես եւս մի համար եմ ուզում կարդալ Հռոմեացիս թղթի մեջ 6-րդ գլուխ 6-րդ խոսքի մեջ այսպես է գրված. Այս գիտնանք, թե մեր հին մարդը անհոր հետ խաչվեցավ, որ մեղավոր մարմինը փչանա, որպեսի ասկեն հետո մեղքին չծառայենք, վասզի ան որ մեղքեն մեռած է, մեղքից արդարացած է։ Այս գիտնանք, թե մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, մեր հին մարդը, այդ հին մարդով դու չես կարող գնա, ճանապարհի կեսին ես մնալու,
Բայց երբ որ համաձայնվում ես այդ հին մարդը, մարմնավոր բոլոր գործերդ, դնես խաչի վրա, գամես խաչի վրա, այն ժամանակ բացվում է այն ճշմարիտ ճանապարհը, այն ճշմարտությունը, այն կյանքը, որ Հիսուս Քրիստոսի մեջ է, թող Տիրոջ անունը փառավորվի։ Իսկ դեռ քանի դեռ մենք այդ կյանքի հետ, եթե մարդ կա, դեռ չի հանդիպել այդ կյանքի հետ, դեռ չի հանդիպել, դեռ հաղորդ չի եղել, իա մարդկայինն առաջ տանում։ Հիշում եք Պետրոսը, երբ որ Հիսուս խոսում էր Պետրոսի հետ, ինչ ասավ։ Ասավ, ինձ պիտի ուրանաս։ Պետրոս ասավ, Տեր, ես քո հետ մեռնելու էլ պատրաստ եմ։ Մեռնելու էլ պատրաստ եմ։ Գիտեք, ինչքան հետարքիր է, նայում եմ, ասում եմ, լավ, Պետրոսը եկավ ուրանալու ժամանակը, երբ որ տեսնում ենք Պետրոս առաջի անգամ ուրացավ, ինչ արեց։ Մի հատ իր մեջ էլ չզգաց այն մարդ, էս ինչ արեցի ես, էս ինչ մեր գործեցի։ Հիսուսին ուրացավ, գոնե թողամտեղից գնամ, ինչ որ մի ձևով ես իմ արած սխալը սուղեմ։ Եվ տեսնում ենք երկրորդ անգամ էլ ուրացավ Պետրոսը։ Երրորդ անգամ էլ ուրացավ Պետրոսը։ Պետրոսը երբ տեսավ իր սխալը։ Պետրոսը երբ զղջաց իր արած սխալի համար։ Գիտեք, ես չեմ կարծում, որ հավի խոսալը Պետրոսին ցույց տվեց իր սխալը, գիտեք սերներ։ Գիտեք, կարող է մեր կյանքի մեջ այո շատ սխալներ, բայց երբ որ, չգիտեմ, մարդիկ էլ են ասում, բայց բանի տեղ չենք դնում։ Հավն էլ խոսած, բայց Պետրոսը չհասկացավ։ Ես կարծում եմ դա եղավ այն ժամանակ, երբ որ Հիսուսը շրջվեց եւ նայեց Պետրոսի աչքերի մեջ։ Գիտեք, երբ որ Հիսուսի այդ աչքերի լույսը հենց որ ընկավ Պետրոսի աչքերի մեջ, Պետրոսը տեսավ իր վիճակը։ Պետրոսը տեսավ, որ այ մարդ, ինչ հավատացյալ եմ ես։ Գնացել եմ Հիսուսին, Հիսուսի կողքին կանգնած Հիսուսի հետ 3 տարի ու կես քայլել եմ Հիսուսի հետ։ Այսօր Հիսուսին ուրանում եմ, բայց իմ սրտից մեջ չեմ էլ հանդիմանվում, չեմ էլ գոնե գլուխը սառնում տեղից գնամ այն մարդ ասեմ, ես ինչ արեցի։ Երկրորդ անգամ, երրորդ անգամ ես կարծում եմ, որ մենք կարիք ունենք, որ Հիսուսի աչքերի լույսը ընկնի մեր սրտերի մեջ։ Եվ ես հորդորում եմ ձեզ սերներ, որ այս աղոթքների մեջ անկեղծ թույլ տվեք Հիսուսին, նա այստեղ կենթանի է, նա այստեղ է։ Եվ նա գործում այստեղ մեր սրտերի մեջ։ Միայն բացի քոսիշտ ասա Տեր, օգնիր ինձ, որ ես դառնամ այն ճշմարիտ ճանապարհին, որ քո խաչն է, որ դնեմ խաչին իմ փառքն էլ, իմ եսն էլ, իմ մարդկայինն էլ, նյութականն էլ, ամեն ինչ դնեմ եւ գամ ասեմ դու ես միայն ճշմարտությունը, կյանքը դու ես, թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։